Չնայած վերջին տարիներին ի հայտ եկած բազմաթիվ մարտահրավերներին, Հայաստանը օրենսդրական ակտերի և ռազմավարությունների շնորհիվ կարողացել է ապահովել երեխաների կրթության իրավունքը։ Ազգային ժողովում տեղի ունեցել հարցեր, որոնք կներկայացվեն Հայաստանի Հանրապետության 4-րդ ազգային զեկույցում երեխաների իրավունքների ՄԱԿ-ի ընդհանուր պարբերական մոնիթորինգի ընթացակարգերի շրջանակում թեմայով լսումներ։ Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգով Ֆրանսուազ Ժակոբը նշել է, հանուն երեխաների պաշտպանության տարբերողություններով աշխատանքներ պետք է կատարվեն։ Առաջինը խաղաղությունն է, որը երեխաների համար հավասարակշռված և ապահով զարգացման միջավայր ապահովելու նախապայմանն է։ Երկրորդ, պետք է հատուկ ուշադրություն դարձնենք խոցելի խմբերի վրա։ Օրինակ, Լեռնային Ղարաբաղից գաղթած հաշմանդամություն ունեցող աղքատ և մեկ ծնողով ընտանիքների երեխաները։ Պետք է հասցեագրել այն բոլոր սպառնալիքները, որոնք ազդում են հասարակության, հատկապես երեխաների վրա, նշել է ՄԱԿ-ի մշտական համակարգողը և թվարկել դրանցից մի քանիսը՝ ատելության խոս, կապատեղեկատվության տարածում, առողջ ապրելու հնարավորություն։ Հայաստանում որոշ երեխաներ թերսնված են, բայց միգուցե ավելի անհանգստացնող է, որ աճում է գեր երեխաների թվականակը։ Նման խնդիրներն ազդում են երեխաների մտավոր առողջության վրա։ Հետևաբար պետք է խթանենք առողջ կենսակերպ նաև կրթության միջոցով։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանն էլ նշել է, որ Հայաստանում երեխաների իրավունքների պաշտպանության հետ կապված խնդիրները բավականին շատ են։ Նա ընդգծել է, բուլինգի հիմնախնդիրը շատ լուրջ է Հայաստանի դպրոցներում։ Մեր մշտադիտարկումները ցույց են տալիս, որ ըստայության շատ դեպքերում հիանալի մարդիկ լինելով ուսուցիչները իրենք այն մասնագիտական հմտություններին չեն տիրապետում, որոնք պետք են այս երևույթները կանխարգելելու համար։ Նա նաև տեղեկացրել է, որ ամենօրյա ռեժիմով սոցիալական ցանցերում, լրատվամիջոցներում գրանցվում են երեխաների անձնական տվյալների պաշտպանության հետ կապված խնդիրներ, մասնավորապես տպագրվում են լուսանկարներ, տեսանյութեր կամ հենց նյութեր առանց երեխաների անձնական տվյալների պաշտպանության։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի, Հայաստանում ամբողջովին պետք է վերափոխվի, բարեփոխվի խնամակալության և հոգաբարձության ինստիտուտը, քանի որ այդ կառույցները չունեն պատշաճմտություններ երեխաների խնդիրներն արձանագրելու և դրանք հասցեագրելու համար։ Մանասյանը նշել է նաև, որ լուրջ խնդիրներ կան երեխաների կրթության իրավունքի իրացման ոլորտում։ Առաջինը նախադպրոցական կրթության հետ կապված հարցն է, որին չափազանց քիչ ենք անդրադառնում այդ թվում երեխայի իրավունքների հետ կապված հարցերը քննարկելիս, մինչդեռ սա կարևորագույն նշանակություն ունեցող ոլորտ է, և այս առումով խնդիրները բազմաթիվ են, նաև նկատի ունենալով այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունում կան մի շարք բնակավայրեր, որտեղ առհասարակ չկան նախադպրոցական կրթություն ապահովող տարբեր հաստատություններ։ Մարդու իրավունքների պաշտպանի դիտարկմամբ համակարգային խնդիրներից է նաև տնային կալանքի տակ գտնվող երեխաների կրթության ապահովումը։ Կրթության գիտության մշակույթի սպորտի փոխնախարար Ալեքսեյ Սվաջյանը ներկայացրել է կրթության ոլորտում առաջիկա 5 տարիներին նախատեսված աշխատանքները, որոնք հիմնված են 3 հիմնական սկզբունքների վրա. Ապահովել ներառական որակյալ և հասանելի կրթություն, բարձրացնել կրթության արդյունավետությունը և բարձրացնել համակարգի գործունեության արդյունավետությունը։ Եվ հետևաբար այս բոլոր սկզբունքների վրա հիմնվելով կրթական բոլոր մակարդակներն իրականացում են մի շարք գործընթացներ, որոնք ուղղակիորեն առնչություն են երեխայի պաշտպանության հետ։ Արտաքին գործերի փոխնախարար Վահան Կոստանյանն էլ իր զեկույցում նշել է, որ Հայաստանի արտաքին գերատեսչությունը կարևորում է ՄԱԿ ծրագրերի իրականացումը, իսկ համայնքային ոստիկանության գլխավոր վարչության մասնագիտական մեթոդական աջակցման անչափահասների հանցավորության և ընտանեկան բռնության վարչության պետ Էդգար Պետրոսյանը ներկայացրել է վերջին 5 տարվա վիճակագրությունը, տեղեկացնելով, որ ոստիկանությունում այս պահին թմրանյութերի ապօրինի շրջանառության խնդրով որևէ անչափահաս հաշվառված չէ։ 2019 թվական արձանագրվել է 9 դեպք, 2020 թվական արձանագրվել է 3 դեպք, 2021 թվական 7 դեպք, 2022 թվական 6 դեպք, 2023 թվական 10 դեպք, 2024 թվական 7 դեպք։ Էդգար Պետրոսյանը վստահեցրել է, ոստիկանությունը դպրոցներում աշակերտների հետ իրականացնում է ընդհանուր իրազեկման աշխատանքներ։ Խորհրդարանական լսումների ընթացքում երեխաների իրավունքներին առնչվող խնդիրները պատշաճ լուծելու տեսանկյունից կարևորվել է իրավասու բոլոր կառույցների համատեղ աշխատանքը։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։